Հանես Օլյան 22 շենքը Ալեք Պոլցի մեծահարուստ աղաբաբովների տոհմական տունն է եղել։ 1909 թվականի ճարտարապետության լավագույն նմուշներից է։ Երկու երկրաշարժ է դիմակայել, անխիստ վթարային է մասնակի փլուզումների ենթարկված, թե դեռ բնակիչներ ունի։ Գյադուկյանների տան վարակուրի հետևում փլատակներ են։ Մի ադամ զալ երկուած սպալնի, որը բլավ է։ 88-ի երկարկանի շենքի ճակատային հատվածները փլվել էին, փլուզումները տարեստարի շարունակվեցին, հիմա վտանգը ամբողջ շենքում է։ Քանդատեր, անձերը կար, իտեմ պետի տասկե, կերանները պտել էին, իտեմ նայաց թիմ պլել էր, ու մենք էլ կամաց էլանք ես պարգոնի տար, որ բարեք ես չպլիտում է։ 28 բնականից միայն 6-ն է բնակեցված, տևական փլուզումներից հետո մարդիկ լքել են տները, վթարային են նույնիսկ աստիճանները, երկրորդ հարկ բարձրանալու համար հատուկ զգուշավորություն է պետք, օրեր առաջ էլ երկրորդ հարկի հատակն է փլվել։ Ինչքան ժամանակ ստեղ մարդ չի ապրի։ Եղավ 10-15 տարի չեն ապրի։ Ահա, ինչ պատճառով։ Այն պատճառով, որ արդեն փլել էր տները, կատեր, բանկերներ, իրանք է Ռուսաստան գնացին։ 90-ականներին շենքի վիճակը մասնագետներն ուսումնասիրել են, երրորդ մասնակի չորրորդ աստիճանի վթարանության են գնահատել, հիմա պարզ է, որ վիճակն ավելի է վատացել, տարիներ առաջ ոմանք հասցրել են բնակարանները սեփականաշնորել, մյուսներին վթարանության պատճառով թույլ չեն տվել։ Այս թազա շենքից ամուր է, հլը պատերին նայ, տես ինչքան ցիկ է, եթե կանսարկեն, մի 10-15 հոգի ընդանիք կունենա, տուն կունենա։ Գումարի արքելոցի պատմական շինությունների մի մասը բազմաբնակարան շենքեր է, պետական ու մասնավորացված բնակարաններով, մի մասը անհատների սեպականություն, դրանց վերականգնումը մի դեպքում կառավարության, մյուս դեպքում մասնավորի խնդին է, բայց անկախ ունեցած կարգավիճակի շինությունների պահպանությունը դեռ չի շահել։ Մեծ նախաձեռնություն ենք ձեռնարկել, մեր գումարի արքելոց թանգարանի տարածքով հետ դիմել ենք հանրապետության նախագահի միջնորդությամբ նաև, որ ընդգրկվի ՅՈՒՆԵՍԿՕ-ի պատմական ժառանգության քաղաքների ցուցակում, այդ գործընթաց ընթացքի մեջ է, մենք հույս ունենք, որ մենք այդ ցուցակում հայտնվենք, իհարկե մենք արդեն ավելի շատ միջազգային կազմակերպությունների հետ գործ կունենանք։ Մասնավորին պատմական նշանակության կառույցները օտարվել, առանց դրանց վերականգնման հարցում ժամկետներ ու պարտավորություններ նշանակելու, բացն ասում են օրենսդրական կարգավորման պակասից է։ Ցավոք, ժամանակի ընթացքում հիմա չնայած շարունակում է, երբ որ օդարման առուաջարկ է լինում մասնավորի միջև, այնտեղ կետ չի նշվում, որ տա պատմամշակութային հուշարձան է եւ որոշակի պարտավորություններ ունեն իրանք։ Նույն պատճառներով շինությունների կառուցապատումները եղել են շեղումներով, ներդրողի գործարքներում տեղական ինքնակառավարման մարմինը անելիք չունի, հարցը լուծում է սեփականադիրոջ հետ, բազմաթիվ պատմական տների հանդեպ եղած հետաքրքրությունը անավարտ է մնում տանտերերին չգտնելու պատճառով։ Մենք ունենք շատ լավ տներ նաև Ռոստովելի փողոցի, հարևանության մի քանի մարդ շատ սիրուն, շատ ինքնատիպ շինություններ, որ կան մարդիկեր, որոնք պատրաստ են վերցնելու, ներդրում կատարելու, բայց այդ փաստաթղթային այդ ժառանգական հարցերի հետ կապած չեն կարողանում այդ հարցը իրականացնել։ Տերյան և Աբովյան փողոցների խաշմերուկում գտնվող այս շենքը Ալեք Պոլի հոսպիտալն է եղել։ Պատմական շինությունը առայժմ միակն է, որ ավելի քան 10 տարվա փաստաթղթային քաշքշուկներից հետո վերականգնվելու է։ Տարիներ առաջ օտարերկրյա ներդրողը ցանկություն էր հայտնել տեղում թանգարան հիմնել, բայց տան ժառանգներից ունեցած անհամաձայնությունների պատճառով այն կասեցվել էր։ Հիմա շենքը նոր սեփականատեր ունի, իսկ անունը դեռ չի հրապարակվում։ Շանթ հեռուստաընկերություն Հորիզոնտ։